21 ուրիշ ղափան ճանապարհին որած մեկ պատերազմը ավարտվելա։ Ոչ, պատերազմը չի ավարտվել։ Քանի թուրքը մեր հարևանն է, այդ պատերազմը չի ավարտվի։ Ընդհակառակ, մենք պետք է ամեն անգամ պատրաստենք պատերազմի։ Պետք է մենք ուժեղանանք, մենք միասնական լինենք, որ կարողանանք այդ պատերազմը մենք իրոք հաղթանակենք։ Հետո մի էսենց բան էլ կա, էստեղ է քե։ Սրա ոգին իրենց ոգին անսասան է, հայ ոգին անսասան է։ Մեզ մենակ մի բանա բացակայում, համախմբվածությունը, որը արտաքին ուժերը չեն թողնում, որ մենք համախմբվենք, որովհետև բոլորը վախենում են հայի համախմբվածությունից։ Տեսեք, 90-ականներին, երբ մենք ախտեցինք, նույն թուրքներ, նույն ադրբեջանցիներ, որ մեր դեմից փախնում էր, գյուղերով փախնում էր, հարյուրավոր կրբող տղեկ, հազարով նույնիսկ, զենքերը թափած փախնում էին։ Ինչ ա պատահել մեզ, մենք այդ նույն մարդիկ ենք, այդ նույն տղերն ենք, հիմի իմ տղին ա պահպանում, իմ թոռն ա հիմի կրում, իրա մեր ոչ մի տարբերություն չկա։ Սրանք էլի մեր սերունդը, հայի սերունդը, հզոր սերունդը, մենք ուժեղ ենք, ուղղակի մեզ մի բան ա խանգարում, որ մենք միասնական չենք։ Մենք 90 թվականին միասնական էինք եւ մենք կարողացանք հաղթեինք այդ 7-8 միլիոնանոց երկրին, ու այդքան սպառազինություն ունեին իրանք, այդ սպառազինությունը մենք լրիվ իրանցից խլել ենք։ Հենց չի որ մեզ այդ սպառազինությունը տեխնիկան տվել են մեզ, մենք այդ խլել ենք իրանցից ու իրաց տարածները վերցրել ենք, այսինքն մեր տարածները ազատագրել ենք։ Պարոն Մելքոնյան, ասում եք, քանի թուրքը մեր ճշտամին է պատերազմը չի ավարտել, բայց ձեր թիմի ներկայացուցիչներն ասում են հնարավորություններ կան հենց նույն Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորելու։ Վրաստանի այսպես վարչապետն էլ կարծես թե փոխանցել է Փաշինյանի առաջարկությունը Թուրքիայի ղեկավարին հանդիպման վերաբերյալ, ինչի մասին եղան տեղեկություններ, նաև Թուրքիայի նախագահները այդ մասին ասում։ Հիմա կա արդյոք հիմք, որպեսզի ինչ-որ հարաբերություններ սկսվեն։ Ուրեմն ես մի բան գիտեմ, չկա հավերժական ճշնամի, չկա հավերժական բարեկամ։ Կարան բարեկամներն էլ փոխվեն, ճշնամիներն էլ փոխվեն։ Ես ձեր հարցին ես ձեզ պատասխանեցի։ Իսկ ինչ վերաբերում է Գորիս Կապան ճանապարհին, հիմա այնտեղ խնդիրը հիմնականում պարսկական մեքենաների հետ է կապնված։ Իսկ եթե երկու հոգի մոլորվում են, գնում են ինչ-որ տեղ, անցնում են, այս իշխանություններն են մեղավոր։ Բայց դուք վստահ եք, որ մոլորվել են, որովհետև շատեր են նշում, որ դուք ասեցիք, որ հա, դե ես էլ պաշտոնական եմ ասում, ես այնտեղ չեմ եղել, որ տենամ այդ մարդիկ գնացին, թե իրանց բրտեցին տարան կամ բռնին, տրամաբանորեն, ես ասում եմ, երկու քաղաքացի հակառակորդի ձեռքում հաստորեն, ես ասում եմ, հիմի պաշտոնական ասում են մոլորված են, եթե իրանք հետ են եկել, իրանք պետք է այսպես հավաքեն, ասեն մեզ գողացել են, մեզ առևանգել են, թող ասեն։ Հիմի կան, չէ՞, այդ մարդիկ կենթանի են, թող ասեն, որ իրանք առևանգել են։ Ու բոլոր դեպքերում այդ պարսկական մեքենաների հետ է կախված այդ բանը, այդ ամբողջ, այդ որ բարձրացել է այդ շուխուրը, թե ադրբանից, պարսիկներից փող են հավաքում, չգիտեմ ինչ։ Էսի արդեն նաև պարսիկների խնդիրն է, որ իրանք կարողանան ինչ-որ ձևով, այդ հարցը նաև իրանք են միջամտում, որպեսզի կարողանան այդ հարցը մենք լուծենք։ Էդ էլ լուծվելու հարց է, այնպես չէ, որ չի լուծվի։ Պարոն Մելքոնյան, եթե վալենտրանքային ճանապարհը կառուցվում, արդյոք այս ճանապարհը կառուցվում այն պատճառով, որ նաև այսպես բանակցություններում հնարավոր է Գորիս Կապան Որոտան հատվածի հետ կապված հաջողություններ չգրանցենք։ Ուրեմն այլընտրանքային ճանապարհը կառուցում են զուտ նրա համար, որպեսզի դրանք են բուտկեն տրել են, թող նստեն իրանց բուտկի մեջ, ինչքան կարան նստեն։ Վերջապես մենք պետք է այլ ընտրանքային ճանապարհ պետք է կառուցենք մեր համար, թե չէ։ Ու այդ մի 20 տարի առաջ այդ ճանապարհը կառուցեցին ու այտենց թողեցին մնաց կիսատ։ Իսկ հիմա այդ ճանապարհը եթե կառուցվում է, արդեն դա շատ լավ, այլ ընտրանքը պետք է ունենանք մենք բոլոր դեպքերում։ Դրանից բացի մենք երրորդ ճանապարհն ենք հուսիս հարավն ենք կառուցելու, որը ընդհանրապես այդ կողմով չի անցնելու։ Եվ ապահովված կլինի ամեն ձևով։ Գյուղապետ, այդքան կարծիք են հայտնում, որ փաստորեն եթե այլընտրանքային ճանապարհ է կառուցվում, հայկական կողմը ինքնակամ հրաժարվում է իր այդ ճանապարհից գործող։ Ինչից դուք ասում եք երկու հոգի տարել են, վաղը 3 հոգի կասեն տարան, 4 հոգի, եթե մենք այլընտրանք ունենանք, էլ էտից ոչ ոք չի տանելու ոչ ոքի։
ինքը կանգնելու իր սահմանի վրա, մենք էլ կանգնելու ենք մեր սահմանի վրա։ Այդ տեխնիկան էլ գնում է այդ այլանդրանքային ճանապարհով ու էլ փակում է այդ ամեն խոսակցությունները։ Ես ինչքան գիտեմ, նոյեմբերի միջև վերջ այդ ճանապարհը աշխատելու է։ Հիմի թափով աշխատանքներ է տարվում, որ այդ ճանապարհը մենք մի օր առաջ թեկուզ կարողանանք բանանենք, պատրաստենք։